Այսօրվա մեր պրեզենտացիան ես կոչել եմ In Chaguch We Trust, ինչի շատ տենց խառը, որովհետև իրավիճակը ըստ երևույթի երկրում բավական խառնիճաղանջ է, եւ ինչպես նկատում եք, Չագուչը ըստ երևույթի թուրքական բառ է, բայց հայերենով է գրված եւ խառնած է հայտնի In God We Trust-ին, In Chaguch We Trust եմ անվանել, սա իմ, գիտեք, մշտապես կիրառվող մոտեցումն է, որ ինչ որ ձևով նկարագրենք, թե ինչ է տեղի ունենում երկրում, նաև կարծում եմ նկարը, որը որ ներկայացրել ենք, շատ խոսուն է, թե ինչպես են պրոցեսները տեղի ունենում մեր երկրում։ Եվ այսպես, մեթոդաբանության մասին, հետազոտության մեթոդը հեռախոսային հարցումներ, հարցումների քանակը 1001, հետազոտության ընտրանքի սխալը 3% եւ հետազոտության իրականացման ժամանակահատվածը նոյեմբերի 27-ից դեկտեմբերի 5 այդ ժամանակահատվածում է տեղի ունեցել եւ հետազոտության վայրը Հայաստանի Հանրապետություն։ Ավելի մանրամասն մեթոդաբանություն ներկայացված է, ես նյութերը ձեզ տալու եմ, կարող եք ծանոթանալ։ Անցնենք հարցերին, եթե դեմ չեք, հետո վերջում կպատասխանեմ, եթե հարցեր ունեն։ Որքանով եք հավանություն տալիս հետևյալ քաղաքական գործիչներին, ինստիտուտներին։ Հայաստանի Հանրապետության բանակ 63.4%-ը նշել է, որ լիովին հավանություն է տալի, եւ 18.4%-ը նշել է, որ ավելի շուտ հավանություն է տալի։ Ընդհանուր առմամբ 81.8%-ը դրական է գնահատել Հայաստանի Հանրապետության բանակը։ Հայ առաքելական եկեղեցի 63.3%-ը լիովին հավանություն է տալի եւ 14.4%-ը ավելի շուտ հավանություն է տալի, եւ շատ գեղեցիկ համադրություն կա, 77.7%-ը դրական տիրույթում է գնահատել հայ առաքելական եկեղեցու գործունեությունը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյան 38.9%-ը նշել է, որ լիովին հավանություն է տալի նրա գործունեությունը եւ 29.1%-ը ավելի շուտ հավանություն է տալիս, սա բավականին բարձր ցուցանիշ է, եթե համեմատենք այլ գործիչներին։ Նաև ունենք բարձր ցուցանիշ Տաշիր ընկերությունների խմբի ղեկավար գործարար բարերար Սամվել Կարապետյանին, ընդհանուր առմամբ մոտ 54%-ը դրական են գնահատել, եթե ավելի մանրամասն նայենք, 31.6%-ը գնահատել է լիովին դրական հավանություն է տալի եւ 22.3%-ը նշել է, որ ավելի շուտ հավանություն է տալիս։ Եվ եւս 50%-ից ովքեր բարձր դրական տիրույթում են գնահատվել, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյան 27.2%-ը լիովին հավանություն է տալի նրա գործունեությանը եւ 23.3%-ը ավելի շուտ հավանություն են տալի։ Մյուս գործիչները ավելի նվազ դրական պատասխաններ են ստացել, բայց այստեղ ուզում եմ ուշադրություն դարձնել Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատրյանի գնահատականներին, ընդ որում ոչ թե դրական կամ բացասական գնահատականներին, այլ 27.1%-ը, գրեթե մեկ երրորդը նշել են, որ չեն ճանաչում նա ով է։ Սա եւս կարծում եմ ցուցիչ է եւ գնահատական նրա աշխատանքի, նրա դերակատարման։